Շնորհակալություն, սիրելի վանաձորցիներ ջան, իսկ հիմա հրավիրում եմ ելույթի վանաձորցի, մեր թիմի անդամ, Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ, ով փայլում է իր հետևողական գործով, ով նվիրված է մեր գաղափարներին, դիմավորեք Մարիաննա Ղահրամանյան։ Շնորհակալություն, հայրենակիցներ, այսօր ձեզ հետ խոսում եմ որպես կիրովականցի, որպես մարդ, որը ծնվել, մեծացել ու իր ուսանողական տարիներն անցկացրել է այս քաղաքում, Արցախ պուրակի հարևանությամբ իմ ինստիտուտն էր, երբ սովորում էի պատմության ֆակուլտետում, այնտեղ ինձ չէին սովորեցնում, որ Արցախը հայկական չէ, որ թուրքերը կարող են Սյունիքով գնալ ու գալ, ոնց ուզեն, երբ ուզեն, որ Հայաստանում իբրև թե ապրել են 300,000 ադրբեջանցիներ ու նրանք մի օր իբրև թե պետք է վերադառնան։ Իմ սովորած պատմությունը ուրիշ բանի մասին էր։ Արժանապատվության ու հաղթանակի մասին էր, որը այս փոքրիկ խմբակը ուզում է մեզնից խլել։ Լոռեցիներ ջան, ես չեմ ուզում, որ մեր քաղաքը դառնա հասանելի թիրախ թշնամուն։ Դուք գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը քանդել է Տավուշի պաշտպանական գիծը, նա որոշել է, որ զիջելով բերելու է խաղաղություն, նա վախեցած է Ալիևից, վախեցած աչքերով մարդը խաղաղություն չի կարող ապահովել։ Սիրելի վանաձորցիներ, այս կքած, ստորացած վիճակը փոխելու է Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանը, մարդ, որը աշխարհի հետ խոսելու է որպես հավասարը հավասարի հետ, մարդ, որը թշնամու առաջ գլուխ չի խոնարհելու, մարդ, որը փոփոխություն է բերելու մեր երկրին, այդ փոփոխությունը չի լինելու միայն իշխանության փոփոխության տեսքով, այդ փոփոխությունը լինելու է նաև երկրում տիրող բարոյահոգեբանական վիճակի փոփոխության տեսքով, հայը այլևս դադարելու է լինել վախեցած։ Կիրովականցիներ ջան, հիմա դիմում եմ իմ քաղաքի, իմ մարզի պետական աշխատողներին, ուսուցիչներին, բժիշկներին, համայնքային ծառայողներին, նրանց, ովքեր այսօր ճնշման տակ են, նրանց, ովքեր այսօր մտածում են, որ այլ կարծիք հայտնելը կարող է արժանալ աշխատանքի կամ պաշտոնի կորուստ։ Ժողովուրդ, դուք մենակ չեք, մենք ձեզ հետ ենք, մի վախեցեք։ Հունիսի 8-ին դուք շարունակելու եք ապրել, շարունակելու եք աշխատել, բայց առանց վախի մթնոլորտի։ Ժողովուրդ ջան, վերջում մի կարևոր գործի մասին արդեն իմ սիրելի Լորվա բարբառով իրար հետ
մեծ գործ տենք անի։ Վանաձորցիներ ջան, հերիքա տներում նստեք ու մտածեք, թե մեկա բան չտի փոխվի, փոխվիլտի, եթե միասին գնանք ընտրության, հունիսի 7-ին գնալտենք ընտրության ու միասին